ուսուցիչ, որտեղ քեզ յոգա դո բարձրացել ենք տեղ, հետո մտանք դաշտի մեջ, անտարի մեջ։ Այ դաշտ է, էլի։ Արտո բարձրացանք, արտո սոկե, բարձունքը բարձր։ Ինքը մեզ ասաց, թե դիքավոր է, տղեկ հետ իրանք բարձրացան այդ տեղը։ Էսա որ սլակով նկարել է։ Իրանք բարձրացան տեղ ու կռիվը սկսվեց։ Իրանք տեղ փակեցին, շրջապատեցին, փակեցին, իրանք 4 հոգով էին։ Սանատարը վիրավորվեց, սկզբից իշխանը վիրավորվեց, հետո սանատարը վիրավորվեց, հետո կարոզորվեց, մնացել էր մենակ Կարենը։ Կարեն արի։ Արի կարեն։ Մենակ Կարեն էր մնացել, տանգի հետ էր, տանգերի հետ հուսական հերթով ոնց որ սովորացել էր իրար հետ սկսեցինք ճանապարհով իջնել գիշերով։ Այս ճանապարհով աչկոմի վրա ընկած աչկոմով իրար հետ առաջացել էր։ Եկանք այստեղ իրար հետ, այստեղ ենք իրար տեսնել, այս քրտը որ կա։ Ես ու ինքը ստեղ, ես ինքը Կարենը իրար տեսնուեցինք ստեղ ու հելանք, այսպես այդ ուղությամբ հելանք ու այդ տանգի տեղերով, նկար ես տանգի տեղերը։ Հատորսեն քարծունքի վրա տանգի ճամփան։ Այդ տանգի տեղերով բարձրացանք վերև ու գնաց այդ մեր թեժ կռիվը։ Ասի իրենց զարգածներ։ Հա։ Ինչ
Գոնե մեր զարգացում։ Չէ, չի։ Էս իրանք կծածնա, զրիվնա։ Ուր գծում են։ Այստեղ դեմ են։ Բաքու ապարատուրա։ Կարույի անցածողին է։ Yaşan ulan istiyor ya re. Bu zaten size sanki sen doğru ve yine duyakin ve masaya dökse. Sezon onu kalık. Ve sanki sizi ayrı. Burak doğru ve? Kargı ne hadi? O da çay kızgın duyakin. O skor ne ha? Tağılık? Tağılık aslında. Oo. Հայր որ դուք ձեր դիակետ այս մանին գալիս, դուք մենք ամենան ձեր թանքիս կրճարը։ Ոյ, սիտ են բարխը։ Ու ձեր միտլարը մտած աստե։ Եթե չեն մանում, ուր այրթում։ Հմ։ Հմ։ Orada İshan. Demiş.
մենք որ առաջացանք սեյիցն սրեցի պագոտան էստեղ դրած Սանասարը կարող են Սանասարը կարող են որ են սեր, որը վիավորվավ Այ դրով Սանասար ընդ վիավորվել էր Դեն էր տալիս Ես ենկա հասա ձերն ես ես էլ վիավորված Ես խոտերի մեջից հա Հասա ստեղ այս տեղը Սնայպերով ընձին դեյս խպեցին Հետ գալուց ասես պատրոնները վերջացել ա Ու ես ընգա ես տեղից Հելի դիմացի տարտու Հելա մի կորը հանգիս բացատրի Այստեղից Արա լրիկ նույնա, գիտես, լկտայի լա լրիկ նույնը մնացում է Շարսություն ավա Հետի կա Մեր համար շատ անհրաժեշտ պատրոններ, համպուշտներ Հելան, լա Հելա, թուրքերը այս հրամատը տենում ես Սենց Հորակ, սրանք ծավ են, երկար Կպեի չացրել ենք ներքև, միջև այս ներքևը Մեկ էլ են դիմացի իրանց արդեն ես սոտքին էր են Վերևի բարձունք այս դիմացի ես Երկու սպիտակ մանավոր կա Ատեղից էին Նգարենք հետո մի ես որ Հա լկանի մի կոպրջի Հա ստեղ այնք ընգ է Ստեղ այնք է, լավ իշի Ես ստեղ պատրոնները ստենում ես թղթեր Ընդեից մենակ ընդեից չեն խպում Ընդեից խպում են Են դեմից խպում են, այդ կողից խպում են Հեմը 100% կարոյին է վերևից � Ուղիղ դունա, ես ես ճանապարով ինը Պրիցելը ճիշտ Քրուխը կիլոմետր Երկու կիլոմետր ախ Ստեից ես որ Պրիցելը ճիշտ Զապրավի տարի տվեց իրան Այստեից Ստեից ես շարժված տեղ նստա Ինքը ստեղից Չալենը գդանք արեք Չալ բանը գդանք շալ արեք Ուրեմն նա ինքս են շարժված Հելավ եկավ ստեղ Այստեղ, այս արմի տեղն էլ շուշտամ Արեք հեշտեղ Ասկույ հեռուս այի որ էր Ես էլ մեր սիրելոյի կարոյի գլխաշորն ա Որը մնացել էր իր պապուց Որեց հասա բորածի արջ Thank you.
լիավորին։ Այստեղ, այս են որ շարժվավ այստեղ։ Այս են ձեկավ ու որ սեն դրեց սեն նստել ու վրա պետք։ Նա տանգի մոտ, որին պարկ ապտել ես ուսեքա, բազելը վեկացտ է ընգաստ է, սնայպեր էր վերես աշխատում, չէ կարան, տեղ ես վեկացտ։ Ես կաղակը որ կոմի վրա անգնում արխակը, չեր է ումսեք, իսկ երևացող յուղերը որոնք են։ Որը զախ վերջին է Լևոնարխն է։ Եվ ասող ու լեննավան է։ Գրաբերտ։ Եվ ալում շպետել է։ Այդ բարերը վերջացրեց ուսնց անգաջից նանքամից։ Ուսնց ալում շպեց պրացյան էլ այստել։ Ռացիան վերցեցի արահասի շու դարեք, հասեք, պիտագարջը զովա։ Սնայպերները աղջիկ են դրանց քնել մեզ դրանց մանալ։ Թուրքի դիրկերն են եղել։ Շահի, այդ գարտը ինչ եք, այսի թուրքերին է, դաստանլար, ինչ կնչան ադիք թուրքերին է, այսերն է, ճան դարպեր ուկրաներ են, Ադերբայջան ադեբիյատ ինջելերի, ինչ անշան ադիք, ադեբիյատ է, գեղավտական, Հիտաչի ճապանական ֆիլմը։
ձեզ որ մենք ցինք շատ խփելը այստեղ ցինք փաստ Հրամադի մեջ գլայի դեղ և արինոց շորեր եգանք Հատե գնացինք չէ, ես մեկ էլ ուզոս մի դեղ գնացինք չէ, հագեր ու նգարի ու սե աղջիկ էր Հագոտ պատոտ աղջիկ էր Հագոտ աղջիկ էր Եսի տանգերի համար է, չէ, տանգը չի կար անցնի Չէ տանգի համար չէ, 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 Հայքի հոտը, այս նորանցան գիտես, հետը բարին դարձվեր
Չայնը չտեսավ։ Նորը ոսկի վրա ո՞ր ո՞ր։ Որտեղ սրա հաղթանակը սկսվել է մեր կարոյով, այս բարձունքը կոչվել է կարոյի անունով, որպես իրան հավերժ հիշատակ։ Այսօր
եւ ժամը 9-ին դասերի ավիններն արդեն բարգազել։ Ինչն են դրակը, քիչմը սպավինը, անոտիեն, Անժելա Մեսը, հավգիտ պատկերոր, դվոց, սոված վիճաղով միշև գերագուրը երկրի ուրեմն պետք է համպերատարը լան, անոտություն դին մորնան, նայնք մուսկով միչքն են դրակը։ Համազգեստներն կոնտեների թանով, որ պիտի հանձնենք նախարարությանը։ Հսկից առաջ մեր կարոն, որ զովվեց 350 զույգ հանձնել էր, ենք իլ մնացածնենք հանձնում, նախարարության հանձնում ենք և այժմ մեր ջիպը բարձում ենք ապրանքով և հասցնենք նախարարության պահեսները։ Ապրանքները բերեցինք, հասցրեցինք նախարարության պահեստ, հանձնում ենք, հիմա պահեստապետը ընդունում է ապրանքները։ Համազգեստները հանձնելուց հետո եկանք մթերային պահեստ, որտեղ հանձնում ենք մթերքները։ Չուրով գարովա հազարք նայմ, նետ վեյտը լրի վսել է, դրենդ, եթե չուրը հանեսն է, 680 գրամը, եթե չուրը հանես, այը, սիրադը սայտ է, Thank you.
Զովել է խաչակիրներ ջոկատի հրամանատար կարոն, մեկ են որբացել է ջոկատը, անքան մահ ու արյուն դաժանության տեսած տղամարդիկ հանկարծ վշտից կսկսվել են, կորստի ծավը խերտում է կոկորդները։ Սեղանի մոտ գլխահատակ նստած Արթուր Պողոսյանը, Շահեն Աչիմյանը, Վահե Ղազանչյանը, Միրհան Թերզյանը, Սերգեյ Խաչիկյանը վերհիշում են սիրելի հրամանատարի կյանքն ու անցած մարտական ուղու մարմնամասերը։ Կարոն Հակի Քաքեջյան Ագիլյանը մեկն է մեր ազատագրական պայքարի այն նվիրալներից, որոնց համար հայրենիքը և հայրենասիրություն հասկացողությունը կյանքի իմաստն է հանդիսանում։ Կարոն ծնվել է 1962 թվականի մարտին Սիրիայի Հալեբ քաղաքում, եղել է տաճունը, Լիբանանում, անգամ հեռավոր Աֆրիկայում, ապրել է ԱՄՆ-ում, որի բարեկեցիկ կյանքը թողնելով հայրան ու խղճի կանչով եկել է հայրենիք և առաջին իսկ օրվանից նետվել ազատագրական պայքարի հորձանուտը։ Կարոն հետաքրքրություններին լայն շրջանակ է ունեցել, բայց միշտ գերադասել է զենքն ու ձիհեցնել ոսորդությունը։ Նրա համար ներշնչանքի աղբյուր են եղել հայրն ու հորեղբայրը։ Կարոյի հայրը յուր ժամանակ դրոյի թիկնապահն է եղել, իսկ հորեղբայրը հորեղբայրն իր ընկերների հաճախ տատրուկ անցումները անցնում էր Թուրքիայի սահմանը մի քանի թուրք սպանելու նպատակով։ Դա Հակոբ Ագիլյանի պայքարի ձևն էր, որով ումի է ժամանակ այցելություն գնում իր նախնիների գերիզմաններից։ Նրա ու Կարոյի արմատները մուշում են։ Կարոն արժանի զավակ եղավ իր քաշ պապերի, բազում զրկանցները կրելով նա մասնակցել է հայդատի պաշտպանչան միացված ցույցերին, իսկ բերդում եղավ ժամանակ նաև հայրենիքի ինքնապաշտպանությունը։ Զգալով, որ հասել է նվիրական պահանայի խաչակիրները ջոկատով հասել է պատրազմի ծանրության տակ տնքացող Արցախյան հողը, ջոկատ, որ կոչված է հատուկ գործողությունների համար և որին ուղարկում են պատրազմի ամենաբարդ ու վտանգավոր հատվածները, խաչագիրները մասնակցել են Քյոսալարի, Ջանհարսանի, Հադրութի, Մարտակերտի շրջաններում մղված մարտերին։ Չնայած իր ջոկատի հաջողություններին, Կարոն միշտ երազել է կանոնավոր բանակի մասին, որտեղ գտնվում էր, որ ներկա պատերազմի համար քիչ են խիզախությունը, անձնազողությունը, հաղթանակի առաջին և ամենակարևոր պայմանը։ Մենակ շտաբում կարող ենք։ Ելինչ, իզայն չի չատում։